Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում, ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի, ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարի, Հասմիկ, Հասմիկ, լսում ես Հասմիկ, ալո, Հասմիկ պատասխանի։ Բաբկեն, խնդրում եմ, արի, իմ հետևից ես ահավոր վախենում եմ։ Բայց իմացար որտեղ ես։ Հա, իմացա, Բաբկեն, Մաշտոցի բուրակում։ Հանկարծ չշարժվես այդտեղից, Հասմիկ, արդեն գալիս եմ, տեղ չգնաս հանկարծ։ Լսում եմ քեզ, Բաբկեն, լսում եմ, խնդրում եմ, մենակ արագացրու, ինձ մենակ մի թող։ Ես դեռ սկիզբն եմ, դուտես գլխիդ ինչ եմ բերելու այդ փողոցային։ Կներես նանա, բայց պիտի գնամ։ Ինչ-որ լուրջ բան է եղել։ Հիմա չեմ կարա բացատրեմ։ Ոնց հասկացա, կնոջդ բանը հա պատահել։ Դե հա, կինս տեսողության այդ խնդիրներ ունի ու հիմա մենակով փողոցում է հայտնվել, հիմա շտապ պիտի գնամ մոտը։ Լավ, բայց վիճակդ վիճակ չի, ոնց ես մեքենա վարելու։ Իմ համար մի անհանգստացի նանա, ավել լավ հագնվի գնանք, հա, ես չէի ուզում, որ սենց լիներ, կներես։ Ջադու պարավ, մեկա ինքն արդեն իմն է։ Ան, այդքան մինը ուղից հավտ տանը, քո փոխարեն ով է լիներ մինձև էր վարվելու, ու դու հաստատ իմացի, որ այսօր լուրջ բանից ես փրկել արբիին։ Այդ որ մեր երեխան ունենում, ես արդեն ավելի քան համոզված եմ, որ դու շատ ճիշտ դաստիարակություն ես տալու։ Իսկ ես ինձ մեկը չեռում, շատ երեխաներ եմ ուզում ունենալ։ Խոստացել ես։ Հա, մենք շատ երեխաներ ենք ունենալու, ու այն օրն էլ գալու է, որ մենք արփիում մեր երեխաների հետ ենք ապրելու։ Ներնեք շուտ կա այդ օրը։ Գալու, մենք ամեն ինչ կանենք դրա համար։ Գնամ։ Սկուշ կգնաս։ Մենակ շատ չնեղվես, լավ։ Ամեն ինչ լավ կլինի։ Հուսանք։ Ալո։
Հատիկին գոհարվարև ձեզ։ Ոնց է տիկին գոհար, ամեն ինչ կարգինա, տեր հայրը ոնց է։ Անուշ ջան, մեզ մոտ ամեն ինչ կարգինա, բայց ես քեզ հետ խոսելու բան ունեմ։ Լսում եմ, ձեզ ինչ ա եղել, ինչ-որ բան ա եղել։ Շատ բան չեմ կարող ասել, Անուշ ջան, բայց ես քեզ հետ ուզում եմ քո Ռուբենի ամուսնության մասին խոսել։ Ինձ թվում ա, դու լավ կանես չամուսնանաս նրա հետ։ Այսինքն, չեմ հասկանում, ինչի պետք ա չամուսնանամ Ռուբենի հետ։ Ավելի լավ կլինի, հանդիպենք, Անուշ ջան։ Սպասում եմ։ Առայժմ։ Բայց, ալո։ Դու չպետք է զանգահարեիր Անուշին, կարծում եմ սխալ արեց իր գոհար։ Չգիտեմ, Գրիգոր, բայց ներքին ձայնս հուշում ա, որ ես ճիշտ եմ անում։ Հարկավոր էր մի փոքր էլ սպասել, մինչև ես կխոսեի այդ հաստաբանի հետ ու կիմանայի իրականում ինչ գիտի ու ինչ ա թաքցնում, իսկ որ արփի գտած նամակի մասին ոչ ոք չպետք ա իմանա, դա քննարկման ենթակա չի։ Գրիգոր, ես տեսել եմ, թե Անուշը ոնց ա տառապել 15 տարեկանից սկսած։ Ես հասկանում եմ, որ Ռուբենը առաջին ու միակ սերն ա, որ հիմա ինքը շատ երջանիկ ա, բայց մի կողմից էլ մտածում եմ, որ եթե ես հարսանիքը տեղի ունենա, Անուշի դժբախտությունները էլ ավելի են շատանալու։ Գրիգորի, ես քեզ խնդրում եմ, մի բան արա, որ ես հարսանիքը չկայանա։ Ես ամեն ինչ փորձել եմ, գոհար։ Նորից փորձի, Գրիգոր, խնդրում եմ, այդ նամակը տուր Անուշին, ասա, որ արփին տեղյակ այս ամեն ինչից, որ շատ շուտով Ռուբենն ու իր ընտանիքն էլ տեղյակ կլինեն։ Ոչ, ես չեմ կարող, գոհար, դու չես էլ պատկերացնում, թե հոգուս վրա ինչ ծանր բեռ այս ամեն ինչը, բայց եթե ես նման բան անեմ, խոստումս չպահեմ, նամակը տամ Անուշին, այդ երեխեն արփին, իր ամբողջ կյանքում էլ ոչ մեկին չի հավատա, դրա համար էի ասում, մի զանգի Անուշին։ Բալավ, հիմա ես ինչ անեմ, Անուշը ուր որա կգա, ինչ եմ ասելու։ Ասա, որ պսակադրությունը եկեղեցում չի կայանա։ Ինչ? Հա, գոհար, եթե ուզում ես արդարացնես զանգդ, Անուշին հենց այդպես էլ կասես, իսկ եթե խնդիրներ առաջանան, թող գա ինձ տեսնել։ Տեսնես ինչ ա եղել, ինչ ա գոհարը սենց անհանգիստ։ Անուշ, բայ Անուշ ջան, ինչ լավ ա տանես։ Ինչ ա եղել, այո։ Լսի, արփինն է։ Արփինը ինչին։ Լինայի հետ բակի են հետևի դռնով փախան, ինչքան գոռացի հետևներից, բանի տեղ չդրեցին։ Դրանց նայ։ Մի կայի մեքենան նստեցին ու գնացին, չգիտեմ ինչ անեմ։ Ախր, ես ու Ռուբենը արգելեցինք տնից դուրս գալ։ Չգիտեմ ինչ անեմ, այդ երեխեն շատ ա փոխվել, առաջը տենց է չէր, հիմա ամեն ինչում հակառակվում ա։ Հատուկ ա անում, Ռայա, հատուկ ա անում, որ ես ինձ մեղավոր զգամ, պետք ա թողնեի գնար այդ գրողի տարած քեֆին։ Ինչ ես քեզ մեղադրում, դու ամեն ինչ ճիշտ ես արել, ես էլ քո փոխարեն լինեի, նույնը կանեի։ Վատ ա սովորել, որ ամեն ինչ իրա ուզածով լինի։ Գիտեմ, ես էլ այդ նույն բանը ասեցի, բայց հիմա ինչ ենք անելու, արդեն փախել են, Ռայա, պատկերացում ես Բաբկենն ու Հասմիկը որ իմանան։ Այ, Բաբկենը որ իմանա, չգիտեմ ինչ կանի։ Լավ, Ռայա, պետք չէ խառնվել իրար, պետք ա մտածել, թե ինչ անենք, մինչև Բաբկենը զգալը գան։ Դու ունես ընկերների հեռախոսի համարները։ Չէ, այ, Անուշ ջան, որտեղից։ Լավ, ոնց էլ չլինի, տանը մի տեղ գրված կլինի, դու գնա Հասմիկի սենյակում փնտրի, ես էլ Արփիի սենյակում գնամ նայեմ, լավ։ Ինչ ես գիտես։
Գացիր, որ մտքի տեղ ես լինում, ամեն ինչ ստացվում է։ Ալինա շատ հեշտ էր։ Բալպի ջան, էլ դու նայ մեկ ինչ քեֆ են գանելու մենք, մեռնեմ ջանին։ Արփի, դեմքը տեսել ես, ոնց որ լիմոն կերած լինես, մի հատ վերջացրու, հա, ես ինչ վիճակ ա։ Պապային չեմ զանգել, դրա համար անհանգիստ եմ լինում։ Վերջ դուր, հա, ամբողջ կյանքում զանգ պապային չես անելու, սովոր ինքնուրույն ապրել, որ ինքնուրույն լինես, իրանք էլ քեզ ազատ կթողնեն։ Բա, սաղոտանը, մետո մյուս անգամ էլ, որ քեֆի գնանք, էլ տենց բազար չես անի ջոգ, իր մի անգամ ինձ կելնես կգաս, բատա, որ սաղոտանը։ Իմ համար դժվար չի պապային զանգել ու տեղս ասել, մի հատ հեռախոստում եք երեխեք։ Երեխեք արակ մի հատ Արփին հեռախոստակ, տվեք թող զանգի հանգստանը, հա։ Ես մերը տանը թողեցի, որ երկու րոպեն մի քիչ զանգեն ասես։ Արփի ջան, կարաս վեկալ ես ցավոտ տանը, բայց նենցա իմացի, որ մեջը զայատկա չկա։ Իմի մեջը րոպե չկա, Արփի ջան, զրոյի վրա նստած եմ։ Լավ, Արփի, հանգստացի, հեսա կհասնենք տեղ, ընդեղ կզանգես։ Դնաս մի օր կգա, որ դու մեծանաս, երեխա ես, էլի, երեխա։ Լսի, լինեի, մեծանալը ինչ կապ ունի, որ տանեցիներին ասեմ, թե որտեղ եմ։ Հարա, մեռնեմ քեզ, դու մի հատ թուլացի, էլի, դու լեսա նայ մեկի Skype-ը վատեն գանում, ու տենց, որ վաղը դաժը խոսանը վեջը չի լինելու, ջոգի։ Որտեղ ես պահում քո բլոկնոտը։ Սոնայի նամակն է։ Հաստորեն դու էր վերցրել Արփի։ Հաստորեն։ Մեջինը չկա։ Հաստորեն Արփին կարդացել է։ Հասին տեսնես ինչ էր գրել Սոնան, ինչ է իմացել Արփին։ Բայց քեզ շատ կարևոր մի խորհուրդ Արփի։ Լավ կանես ոչ մեկին այս նամակի մասին չպատմես։ Ոչ ոք չպետք է իմանա այս նամակի մասին։ Կան գաղտնիքներ, որ գաղտնիք էլ պետք է մնան Արփի, որովհետև հակառակ դեպքում կարող են շատ մարդկանց ցավ պատճառել։ Իսկ դու չես ուզում, չէ, որ ընտանիքը տառապի։ Բարքես, սպասի։ Նանա ջան, ես շտապում եմ։ Կոնե ճանապարհին միտեղ գիչացնես։ Նանա ջան, ավելովա տաքսի վերցնես։ Ես ինչա։ Քեք դերը։ Հա, ոնց տեսնում ես, ես եմ։ Այս մեքենան այս վիճակում չէր երբեք գա։ Հիմա ի՞նչ ա կատարել, կարաս բացատրես։ Դրանից մինչև հասա արդեն ուշ էր։ Այդ քնիկ իրագործ արդեն արել էր։ Ի՞նչ քնիկ։ Չգիտեմ ոնց որ խելապակաս լիներ։ Հələ լավա շուտ ասա, թե չէ ավտոն լրիվ ջարդուխուր դեր անելու։ Հաստատ կինը տա եղել։ Չէ, քիչեր կարա լինել, բայց դրանց ինքը հիմա ստեղից շատ հեռու է։ Լավ, ես հիմա շտապում ու հետո կգամ շեֆերիդ հետ կխոսամ։ Ախար ես մեղք չունեմ։ Պապկեն, ինձ այստեղ թողնելու ես ու գնաս։ Նանա, ասեցի վրազ եմ։
Սվերցրում։ Միատ շուտ մեկին ականջ աղջկը համար։ Ես ա։ Նանը կներս որսին ստացվեց, ես էլ չէ ուզում որ սենց ներբեց։ Կարողա կեզ ավելի հարմար մեկին գտնես։ Տեսնում ես ես զբաղված եմ ու չեմ կարա շատ ժամանակ կեզ տրամադրեմ։ Կներս։ Տարավ, ժամանակ իրյակ կտել զանգելու, պետք է լեզուտ էլ կտրվեր։ Լիլի, Լիլի բաց արա դուրը, լսում ես։ Հայ մա, արդեն բացում եմ։ Սառան ասաց, որ ինչքան ժամանակ այստեղ փակված ես, բան է եղել, քեզ վատ ես զգում։ Չէ, ամեն ինչ նորմալ է, մա։ Դու մի անհանգստացի։ Լացել ես։ Չէ, մա, ուղղակի գլուխս ա մի քիչ ցավում կանցնի։ Դու ասա ինչ կա։ Ուզում եմ իմանալ, Սոկրատից լուր ունես։ Չէ, ես ոչ մեկից էլ լուր չունեմ։ Ոչ Սոկրատից, ոչ էլ իր գեղացուց։ Ընդհանրապես իրանք ինձ արդեն զզվացրել են։ Լիլի, կներես եմ, ուղղակի իսկապես գլուխս պայթում է, ես գյուղում հարցրել եմ Սոկրատից, ոչ մեկ լուր չունի։ Չէ, ինչպես երևում է, դու իսկապես վատ ես, արի գնապարքի, ես հիմա Սառային կասեմ, քեզ դեղ կբերի։ Չէ, արդեն խմել եմ, հիմա կանցնի։ Տակինակ ա, գիտես։ Ինչ Սոկրատը գնացել է մեր տանից, ես ոչ մի լուր չունեմ դրանցից։ Դե երևի կնոջ հետ ինչ-որ տեղ են գնացել, մա։ Չէ, ոնց որ տեսնում եմ, դու իսկապես լավ չես։ Արի, արի գնա պարկի։ Չէ, մա, նորմալ է։ Փայլակին եմ այսօր երազում ստեցել, դրա համար եմ երևի սենց անհանգիստ։ Մի քիչ մենակ մնամ, մտքերով փայլակի հետ ու կանցնի։ Ես երբի մի քիչ մենակ մնամ ուղակի։ Հա, եթե ուզում ես մենակ մնալ, մնա, խնդիր չկա, բայց եթե ինչ-որ բանի կարիք ունենաս, անպայման տեղյակ պահի, լավ։ Լավ, ես շատ եմ անհանգստանում քո վիճակի մասին։ Սկալու եմ հետևից։ Ռազ, Լիլին ձեր չտաս լսում ես, ինքից էլ պետք է։ Ախր ինքն է քեզ վերացնելու զակազ է թամբալ ֆելոյին տվել։ Գիտեմ, Ռազ, էլ ուրիշով կարար, բայց իմացի, Լիլի հետ հաշիվները ես եմ մաքրելու, ու դու էլ հիշի, որ Լիլին տեսնելուց նենց քեզ կպահես, որ իբր մենք ոչ մի բանից տեղյակ չենք, իբր Ֆելոն ձկան նման լուր գնացել է այս աշխարից։ Ախր, մեր չուզողներին սաղ-սաղ թաղում ենք մենք։ Ճիշտ ես, Ռազ, բայց վրեժը տա գլխով չեն լուծում, սառնասրտորեն է պետք էդ ամեն ինչը անել, Ռազ, սառնասրտորեն քեզ հազար եմ ասել, Ռազ, կան տականքներ, որոնց համար մահը երանելիությունը լինելու։ Լսում ես, ու էլ եմ ասում, Լիլին կթողնես ինձ, եղավ։ Ռազ, Սոկրատին հանգիստ է պետք։ Չէ, լսեցիր ինչ է ասում, Ռազ, ու Սոնային չհակաճառես, հանգիստ գնա, բայց հիշի, Լիլին հանգած ձեր չտաս, ինքը ինձ լպետք է։ Լավ, շեֆ ջան, հասկացա, գնում եմ։
Քեզ լավ նայի։ Հետդ այնքան խոսելու բան ունեմ, չգիտեմ էլ որտեղից սկսեմ։ Սիրահարվել եմ ապել։ Պատրաստում եմ ամուսնանալ։ Առանց իրա կյանքս էլ չեմ պատկերացնում։ Հիմա շատ երջանիկ եմ ինձ զգում, բայց որ կողքից չես ոնց որ այդ ամենը կիսատ լինի։ Ճիշտ է, այդ մարդասպանը վառվեց, մոխրացավ, բայց մեկ այլի չեմ կարում դրան մոռանամ։ Ու ինձ մի տեսակ մեղավոր եմ զգում, որ դրան կյանքից ես չեմ զրկել։ Միշտ իմացի, որ միշտ իմ սրտում ես իմ հետ ես, ու ինձ ճանապարհը դու ես ցույց տալու։ Կանգնի, լարա, կանգնի ասի։ Չէ, Անուշ ջան, ոչ մի բան չգտա, ինչ իմանամ Լասմիկը ուրա դրել։ Դու բան գտար։ Չէ, ես էլ չգտա։ Նրայի աճիշտ կլինի, Բաքվին զանգենք ասենք։ Ինչ անեմ, երևի զանգեմ։ Մարդ հասկանա ինչ այդ երեխու ուզածը։ Ինչի ասենց թարս բաներ անում։ Բաքինը մեղկա, արժան ինչի, որ Արփին իրա հետ սենց վարվի, ինչի ա իրան սենց պահում Արփին։ Հուսանք տարիքային ա, մի օր կանցնի, դու քեզ մի տանջի, ամեն ինչ տեղը կընկնի։ Լավ, Ռայա ջան, ես դրսում մի քանի կարևոր գործ ունեմ, գնամ արականեմ, եթե հանկարծ ինչ-որ բան իմանաս, անպայման տեղյակ պահի, լավ։ Լավ, Անուշ ջան, գնա քո գործերով։ Ալո, հարայա ջան, ասա։ Բաբկեն ջան, Արփին, չէ, ոչ մի լուրջ բան չկա, ուղակի ուզում էի, որ իմանաս Լինայի հետ ինչ-որ ընկերների տուն ա գնացել, ինչ-որ հավաքույթ ա։ Բայց ես տեղյակ չեմ, կարող ա Հասմիկին ասել։ Խնդիրներ հենց դա ա, որ Հասմիկին էլ չի ասել։ Անուշն էլ արգելեց, Ռուբենն էլ էր պահին տաններ, էլի չէր թողնում, որ գնային, բայց մեկ ա գնացին են տղայի հետ։ Ինչ տղա, Միկայի։ Հա, Բաբկեն ջան, չէ, դու մի անհանգստացի, ես ընդամենը ուզում էի, որ դու տեղյակ լինես։ Ապրես, Ռայա ջան, որ զգուշացրեցիր։ Մի հատ Տիկոյին գտի, ասա թող իմանա այդ հավաքույտը որտեղ է, գնա երեխեքի հետևից, ես մի քիչ հետո կգամ։ Հա, Բաբկեն ջան, մի բան էլ կա, որ ուզում եմ ասել, գիտես, Հասմիկը մենակ տնից դուրս ա եկել։ Հա գիտեմ, Ռայա ջան, ես հենց հիմա գնում եմ Հասմիկի հետևից։ Դու կարևորը Տիկոյին գտի, ասա թող զանգի ինձ։
Կարպի, լինա, նանա, չա կատարվում կյանքիս հետ։ Հո դու չես աղջկան նեղացրել։ Հրայա, դու ինձ անիս նեզ ման սպասում ես, ես նեղացնեմ են էլ ում Լուսինեին, չէ ավտաս, են կորած ընկերոջ համար էր նեղվել։ Ով ինչ անեմ, ես երեխին էլ ստեղա տանջվում։ Լավ աղջիկա, գիտես, ուր էր մի կարգին տղա հանդիպեր, ամուսնանար ընտանիք կազմեր, սեղջը, թե ինչ այն լղոզվածին սիրահարվել չեմ հասկանում։ Լիքը կարգին տղեք կան, Ռայա, է որ ինքը կողքերը չի նայում, ուրիշ ոչ մեկին չի տենում, ես ինչ ասեմ։ Դե, խելացի տղամարդը, որ ուզում ես իմանաս, այն սենց պահերին պիտի կնոջը իրեն ովանի, դի հոգնի, հույս տա, սիրտը շահի, դե, հրապուրի էլի մի խոսքով։ Կարգին տղամարդը, Ռայա, պիտի պահը ճիշտ որսը, կնոջ անօգնական վիճակից չօգտվի։ Լավ Տիգրան, էլ գլուխս մի տար, հա, թե չէ չգիտեմ, հա, ինչ ես ամբողջ օրը խոհանոցում։ Լավ տղա ես աշխատող, Լուսինեն էլ վատ աղջիկ չի, համեստ, սիրում, հա ինչ, մինչև էլ պիտի տենց աննպատակ մանգաս, հարմար պահա, օգտագործեք էլի, ինչ եք, ում եք սպասում, չեմ հասկանում։ Լուսինից կուզի, հա։ Տիգրան, լավ Լուսինեից հետո կխոսենք, դու պիտի տեղ գնաս հիմա, բայց պիտի կապվես Բաբկենի հետ, որ ասի ուր։ Ուր եմ գնալու, վար։ Ահ, շատ իմանամ է, Արփիի հետևից, ինչ որտեղ քեֆի ա գնացել։ Հմբելու բան եմ բերը, մերը պճովի։ Ես ինչա։ Ես սոկա սովորական, դեն սարավ է գնացի բերեցի, ուղացոր ասի բայտակ, թո համարը վեկալ, հմբելի մերը ջակ, հմի։ Չէ, չեմ ուզում։ Հայց ավտանը վեկալ իմա ձերից է, տուպը ծարավան ես գխմսը մերը պճոնի, կյանք։ Լավ, դու։ Համո աչ է։ Մերը պճոնի։ Ահա, նես էլ դու պատկեր։ Ստացի, ասմիկ, ես չեմ թողնում ես հետ ոչ մանում է, հանգստացի, բայց ինչ ես դուրս է կել տնից, ինձ ասեիր գոնը, կամ գոնը տիկոյին ասեիր բերեր, կամ լավ վերջի վերջո Ռայային ասեիր, այդքան աշխատող տանը ինչի եմ պահում։ Ես չեմ ուզում ոչ մեկից կախված լինել, Բաբկեն, քեզ էլ ինչ ասեի, դու նույնիսկ չես ուզում հետս խոսել։ Ասմիկ, տենց բան չկա, հանգստացի։ Ամեն դեպքում ես տենց եմ զգում, Բաբկեն, ես ինչ կուրացել եմ, դու իմ հանդեպ փոխվել ես։ Ասմիկ, կուրությունը ոչ մի բանի հետ կապ չունի, մի խառնի իրար, խնդրում եմ։ Բա ինչ մտածեմ, Բաբկեն, ես վերջերս դու նույնիսկ չես ուզում ինձ հետ մի սենյակում քնել։ Ասմիկ, տենց բան չկա։ Ես քեզ լավ եմ ճանաչում, Բաբկեն, ինձ մի խափի, ես նույնիսկ դրանի տոնից հասկանում եմ, որ
որ հոտ արացել ես։ Չնայած ես գույր եմ էլ առաջվանը չեմ, ով կուզի գույրի հետ ապրել։ Հապկեն, բայց եթե դու ինձ լիքես, ես կկործանվեմ։ Ասմիք ինչ ես գլուխ թի մար մրքիրով լծրել, հանգստացի։ Բապկեն, բայց եթե դու ուզում ես ինձ ազատվել, այդպես էլ ասեմ։ Ես ավել լավ ինքս քեզ ազատ թողնեմ, քան թե դու շարունակ ես ինձ հետ ապրել ինձ խղճալով։ Ասմիկ, տենց բան չկա, դու ինձ կինն ես, ես քեզ ոչ թե խղճում եմ, այլ սիրում եմ։ Ու, եթե ինչ-որ բան սխալ եմ արել, կներես, ուղղակի պատահական ա եղել, պահի տակ ա ստացվել, կներես։ Սորդիտ կեզ լավ չես գում։ Չէ, գլուխս պտտվում է։ Գլուխ պտտվում է։ Ուզում ես մինչ հետս կատավում, Միկա։ Այն գնամ խմելու բան բերեմ, տենց սեց խմած կդզվես եմ։ Չէ, Միկա, չեմ ուզում։ Գայփոտ։ Արփին, չայ վերջով չես։ Գրուխը պատրվում է։ Արփին։ Ոչինչ, դու ասես տեղերի ուղակի սովոր չես, հեսա կանցնի։ Լինա, արի մի հատ գնանք, լվացվեմ։ Լավ չեմ զգում ինձ։ Նենցա, որ ես ասի գնամ խմելու բան բերեմ, սառը բան խմի, հովացիկը դզվի, էլի չի ասում։ Ուզում ես մի հատ էլ այդտենց դու առաջարկի կարող ուզի, ես ասի ես չէ։ Հա, Արփին, մի քան ճիշտ ասում, ուզում ես խմի։ Չէ, Լինա, չեմ ուզում։ Չեք հասկանում, ասում եմ գլուխս պտտվում է, լավ չեմ զգում։ Չես գալի, մի արի, ես գնում եմ։ Արփի, սպասի։ Սպասի դու։ Կոմենա գնա, ոչ մի բան չի լինի։ Նա ցարը ջրով կլվացվի կդդի։ Միկա, ես ինչ ես անում։ Ես։ Ես անում եմ ինչ որ ուզում եմ, դու ինչ ես անում, արա եկել ես սպարել ուրախանելու, գնա պարի ուրախացի։ Վաբշե քեզ վերաբերող գործերի մեջ մի մտի։ Բանգի լարա, բանգի ասում եմ։ Կանգի թե չով բռնել եմ կմորթեմ, արա։ Ես գերեզմանների վրից ծաղի հավաքելով ես արակի կողը հանում, արա։ Դու գոնե հասկանում ես ինչ ես անում, այո ապուշ։ Տար հենց հիմա ծաղիկները տեղը։ Ու տարա։ Տար ծաղիկները։ Չհասկացա։ Աղբորս նկարը սրամոտ ինչ գործ ունի։ Գոհար, ես չեմ հասկանում, դու ինչի՞ ես ուզում, որ ես ու Ռուբենը ամուսնանանք։ Ես գիտեմ, որ դու Ռուբենին շատ ես սիրում, Անուշ։ Ու գիտեմ, որ Ռուբենն էլ քեզ շատ սիրում, բայց դու մի մոռացիք քո կարգավիճակի մասին, Անուշ։ Չեմ մոռանում, Գոհար, չեմ մոռանում։ Ես հասկանում եմ, որ դու դժվար կյանք ես ապրել։ Ինչ որ տեղը կյանքը քեզ կոփել է։ Բայց դու հիմա զգացմունքներով ես շարժվում։ Ես չեմ ուզում սխալ քայլեր անես, Անուշ։ Ես չեմ հասկանում, թե ես ինչի պետք է հարաժարվում իմ երջանկությունից։ Այն դեպքում, երբ ես սիրում եմ, Ռուբենն էլ ինձ է սիրում։ Անուշ, գոհար, գոնե մի պատճառ ասա, թե ես ինչի պետք է հարաժարվեմ Ռուբենից։ Չգիտեմ։ Լավ կանես Տեր հորը հարցնես։ Ես մենակ մի բան գիտեմ, որ Տեր հայրը չի ուզում ձեզ պսակադրի եկեղեցում։
Բայց ինչի՞։ Իրան հարցրու հա դրա մասին ամուր։ Ես գիտեմ, որ մի օր իմ անցյալը բոլորին հայտնի է դառնալու, բայց հիմա ես ուզում եմ նոր կյանք սկսել, ես ուզում եմ մոռանալ այդ ամեն ինչի մասին, գոհար։ Ես չեմ հասկանում, ինչի ես պետք է տարապեմ իմ չգործած ցանցանքի համար։ Շատ կուզենայի քեզ օգնել, բայց չգիտեմ ոնց։ Դուք չեք կարող, ես կարող եմ։ Ես չեմ հրաժարվել Ռուբենից, ու եթե տեր հայրը չի ուզում ես պսակադրել, մենք ուրիշ կահանայի կդիմենք։ Ես կեզ ոնց եմ սիրում։ Ես ոնց եմ ստեղ ասում։ Ես կեզ ոնց եմ ասում սիրտը։ Մի կաթող։ Այսօր դու իմ նսնելու արևս։ Ես ինչա կատարվում, որտեղ եմ։ Ոնց եմ ես ստեղ ասել։ Այդ դեպքում ինչի ինձ կանչեցիր, եթե ասելու ոչինչ չունեիր։ Ես քեզ ոչինչ չեմ կարող ասել։ Դու լավ կանես խոսես Գրիգորի հետ։ Նա քեզ ամեն ինչ կբացատրի, թե ինչի չես կարող համստանալ։ Իսկ ձեզ ինչն աստեղ բերել։ Անուշ, դու գիտես, որ Անուշը չի մահաց։ Երբ ես որոշել եմ այի հետ հանդիպել ու պատմել ամեն ինչ։ Սարպին կյանքում ոչ մի տղա մատուղ չի կպել, ես հիմա չգիտեմ ինքը ոնց է, ես պիտի գնամ իրա մոտ։ Սպասի, Լինա։ Ու դու ստեղից են եմ ոչ մի տեղ չես գնալու։ Արի, ես չես տանում գնաս դուր։ Արպի, Արպի, Արպի ինչ է եղել, լսում ես հետ։ Դա վեց մտածել, արա։ Անուշ, ինչ աստեղ կատարվում։